Համագործակցություն հանուն առողջության Աթենքի ժամանած բժիշկներն արդեն երկրորդ օրն է հայ գործընկերներին իրենց փորձն են փոխանակում ծանոթացնում Աթենքի մետրոպոլիտան բժշկական կենտրոնի հնարավորություններին Եվրոպայի հեղինակավոր առողջապահական հաստատությունը մատուցում է բազմաֆունկցիոնալ ծառայություններ որոնց մասին պատմում եւ ցույց են տալիս հայ բժիշկներին Կիրառում ենք ժամանակակից սարքավորումներ, որոնց միջոցով օրինակ գլխուղեղի քաղցկեղը բուժելիս ճառագայթումը չի վնասում հարակից առողջ հյուսվածքները։ Մետրոպոլիտանը երկրորդն է Եվրոպայում, որտեղ հատուկ օրթոպեդիկ ռոբոտի միջոցով կատարվում են կոնքազդրային եւ ծնկի բարդ վիրահատություններ։ Պլաստիկ վերականգնողական վիրաբուժությունը նվաճումներ է գրանցել։ Օրինակ, հյուսվածքների բջիջային վերականգնման մեթոդը, որը կիրառվում է թե տղամարդկանց եւ թե կանանց Պարագայում։ Հույն մասնագետները ծանոթացել են Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնի աշխատանքին եւ սարքավորումներին։ Ասում են, որ հնարավորությունները շատ չեն տարբերվում, բայց պատրաստ են հարստացնել տեղի բժիշկների գիտելիքները։ Հնարավորություն կտան վիրահատությունը կատարելու առանց հատելու։ Հարցը խոսքը վերաբերվում է կրծքագեղձի ֆիբրոադենոմաներին։ Հուսով եմ, որ մենք կսկսենք զբաղվել այդ ուղղությամբ։ Արդեն այսօրվանից սկսել եմ հետաքրքրվել, թե ինչ մեթոդ է սա, ինչ միջոցով կարելի է դա ձեռք բերել։ Սրտային վիրաբուժություն, նորածնային մանկաբուժություն, կրծքագեղձի խնդիրների հաղթահարում։ Սրանք հնարավոր գործակցության ոլորտներն են։ Մետրոպոլիտանի պրոֆեսորները հանդիպել են նաև առողջապահության նախարարության պատասխանատուների հետ։ Երկող շաբաթ կկնքվի պայմանագիր առողջապահության նախարարության եւ մետրոպոլիտան հոսպիտալի ադմինիստրացիայի միջեւ մայիսին պատրաստվում են արդեն մեկնել վերապատրաստում Եվրոպայի առաջատար առողջապահական հաստատությունն այժմ Հայաստանում ներկայացուցչություն ունի՝ Metropolitan Medical AM, որը կհստակեցնի անելիքները, իսկ առողջապահության նախարարությունն էլ ցանկանում է աջակցել հայ հունական գործակցության ընդլայնմանը եւ համատեղ ծրագրերին։ Լուիզա Սուքեսյան, Գևորգ Մանուկյան, Աշոտ Սարգսյան, այսօր